Ինչի համար է Թրամփին պետք Գրինլանդիան։ Պարզ ու համառոտ բացատրություն։ Նախ եւ առաջ Գրինլանդիայում են գտնվում հանքանյութեր ու բացառիկ մետաղներ, որոնք այսօր շատ անհրաժեշտ են արդյունաբերության մեջ, սկսած սմարթֆոնների էկրանների պատրաստումից մինչեւ էլեկտրական մեքենաների մարտկոցների արտադրություն։ Երկրորդ, Գրինլանդիան Ամերիկայի համար կարող է ճանապարհ դառնալ դեպի Արկտիկա։ Ինչով է Արկտիկան կարևոր, որովհետեւ այսօր, ըստ նախնական հաշվարկների, Արկտիկայում է գտնվում աշխարհում չբացահայտված գազի պաշարների 30%-ը եւ նավթի պաշարների 13%-ը, ու հենց դա է պատճառը, որ աշխարհի մեծ տերությունները պայքարում են Արկտիկայում դեր ու իշխանություն ունենալու համար։ Եւ երրորդ, կլիմայական փոփոխությունների արդյունքում սառույցը հալչելու է եւ նոր ծովային ճանապարհներ են բացվելու, ու հետեւաբար Գրինլանդիան Ամերիկայի համար կարող է ապահովել նոր ծովային ճանապարհներ դեպի Եվրոպա եւ Ասիա, որոնք նախնական հաշվարկներով շատ ավելի կարճ եւ շատ ավելի էժան են լինելու։ Այնպես որ Գրինլանդիան Ամերիկայի եւ Թրամփի համար ոչ թե էմոցիոնալ ցանկություն է, այլ շատ հաշվարկված նպատակ։